Վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով կառավարության մոտ հավաքված ակցիայի մասնակիցները մանրադրամներ են նետել կառավարության շենքի ուղղությամբ։ Հավաքի մասնակիցներից մի քանիսը փորձել են մտնել կառավարության շենք, ոստիկանությունը չի թույլ տվել։ Նրանցից շատերը պնդել են, թե Նիկոլ Փաշինյանի ասած 3 միլիոն վարչապետից մեկն են եւ ուզում են մտնել կառավարության շենք առանց բռնության եւ ներկայացնել Նիկոլ Փաշինյանին, որ ինքն արդեն վարչապետ չէ։ Այնուհետև ակցիայի մասնակիցները փակել են Տիգրան Մեծ Պողոտ Ոստիկանները փորձել են բացել փողոցը, ոստիկանների եւ ցուցարարների միջև քաշքշուկ է սկսվել, եղել են բերման ենթարկվածներ։ Կառավարության շենքի հարակից հատվածը շարունակել է մարդաշատ մնալ, բայց ոստիկաններին հաջողվել է բացել փողոցն ու վերականգնել երթևեկությունը։